Ադանայում գտնվող հանրահայտին Ջիրլիկ ռազմաբազայի պատկանելության հարցը շարունակում է օթոմ կախված մնալ։ Սա ամերիկյան օթուժի կարևորագույն հենակետը մերձավոր արևելքում գտնվում է Թուրքիայում, բայց տարածքը պատկանում է ցեղասպանության զոհերի հայ ժառանգներին։ Օտագայան է, հայրուն կպատկանի 16 ընտանիք, եւ երեք թուղթեր ունին։ Թուղթերը ոսմաներենեն թարգմանեցինք եւ այլն, եւ երեք հոգիով դատեցինք։ Դատական գործընթացը սկսվել է 6 տարի առաջ, վերջին նիստը օգոստոսին էր։ Ամերիկահայ 3 ընտանիքներ պահանջում են փոխհատուցում Ամերիկայում գտնվող թուրքական պետական երկու բանկերի մասնաճյուղերից։ Թուրքիայում նրանց կենտրոնական գրասենյակներում են պահվել այսօրվա ռազմաբազայի տարածքի սեփականության վերաբերյալ փաստաթղթերը։ Կոտորածներից հետո սկսվել են զանգվածային ապօրինություններ հայերին պատկանող գույքի նկատմամբ։ Սա շատ հստակ հայց է, հստակ սեփականադերերով և հստակ տարածքի համար, այսինքն ընդհանուր ինչ որ բան չէ, հավաքական հայց չէ այդ իմաստով, որտեղ հավաքական հայցեր ունեն նաև իրենց անբավարարություններ։ Իրավաքաղաքական միակ խնդիրը ցեղասպանությունն է, դաշնային մակարդակով Վաշինգտոնը այն չի ճանաչել, հետևաբար չի կարող լինել փոխհատուցում ցեղասպանության կոնտեքստում, բայց հարցը կարգավորելու լուծումը իրավաբանները գտել են։ Սեփականության փաստաթղթերը կան, իսկ տարածքը նրանց չի պատկանում։ Սա մարդու իրավունքների տիրույթ է։ Մարդկային իրավունքներու խախտումի ժամանակ անադեն Ամերիկայի դատարանը իրավունք ունի նայելու, ուրեմն մեր Ինջիրլիկը աթոթվածին դակ է։ Ամերիկահայ փաստաբաններն այս գործը շահելու բոլոր հնարավորություններն ունեն, փոխհատուցում ստանալը հնարավոր է։ Այս հարցում Վարդգես Եղիայանը բավարար մասնագիտացած է, տասնամյակներ զբաղվել է ցեղասպանության զոհերի ժառանգների հայցերով, ուղված ապահովագրական ընկերությունների դեմ։ 55 միլիոն դոլար արինք վերջի վերջո և 20-25,000 հոգի օգտվեցավ։ Ամերիկյան Դաշնային Վերաքննիչ դատարանը Ինջիրլիկի տարածքի հարցով վճիռը կհրապարակի նոյեմբեր-դեկտեմբերին։ Անհաջողության դեպքում փաստաբանները կդիմեն ավելի բարձր ատյաններ։ Դավիթ Սարգսյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական։